Մազգային կազմարի Պեկյան Տադերախում այսօր Պեմբիդի Պարսանա Մարսել Պանյոլի Պարքի Վաշխարուները Տադրերկով Պեմատրիչ Ռոբերտ Արաքելյանի Պեմատրությամբ։ Այս տարի համազգային կազմարի Պեկյան Տադերախումբին հիմնադրության 70-ամյակն է։ Այսօրվա ներգայացման եւ այլ խնդիրներով մասին այժմ մենք զրուցենք համազգային Լիբանանի Շրջանային Վարչության անդամ եւ Տադերախումբի ներգայացուցիչ Սիլվա Քյուրքչյանի հետ։ Բարև Սիլվա։ Բարև։ 70-ամյակին արիտով համազգային կազմարի Պեկյանի Տադերախումբին հիմնադրության ինչու ընդրված է Մարսել Պանյոլի Պարքի Վաշխարուները։ Նախ 70-ամյակի արիտով ուզեցինք կարևորություն դալ Տադրոնի եւ ընդրեցինք այսպիսի Տադերկությունը, որ համամարտկային բաներում ասենք խոսի եւ այսինքն մեծ պիես մնե Մարսել Պանյոլն անշուշտ մեծ Տադերակիր մնե։ Այո, համամարտկային, որ իր տարաշրջանին այսինքն կարևոր եւ մարտկային հարցերը քննարկած է, որ նաեւ մեր տարաշրջանի շատ հարազատ է։ Այո։ Այո, շատ լավ։ Իսկ ինչ կվերաբերի խումբին։ Խումբը, որոնց մեկը պագանահին եւ նոր դերասաններ են, բոլորովին երիտասարդ ուժեր են, ինչպես։ Այո, գա հին դերասաններ, գա երիտասարդ, գա բոլորովին նոր, որ առաջին անգամն է Պեմգը բարձրանա եւ գա շատ վարժ, որ շատ երկար ադենե Կասպարի Պեգյան Տադերախումբեն են, այսուշտ գոգտվին մյուսին փորձառության են նորեգը, իսկ միշտ կհավատանք, որ նորեգներ պետք է միանան մեր խումբին, որպեսզի միշտ լավ մնա Տադրոնը, նոր ուժերով վերանորոգվի եւ վերադառնա։ Լավ, Պեմատրիչ Ռոբերտ Արաքելյան եղած է մեր հյուղը, բայց գուզեի հարցնել քեզի, իբրև ներգայացուցիչ եւ մոդեն հետեւող Տադրոնի փորձերուն, ի՞նչ է գաբը, հարաբերությունը, գործակցության արժեչափերը Պեմատրիչի մը եւ թերասաններուն միջեւ։ Այո, շատ կարեւոր է, ասեմ, որ այնքան համերաշխ եւ աղբոր խումբ մնա եւ հաջելի էր աշխատանքը, որովհետեւ փոխ հարաբերությունները շատ լավ են, շատ տապանցիկ են եւ այսպես սերմը գամեջերնին, որ լավ է եւ խումբը ընդհանրապես շատ ներդաշնակ է իրարու հետ, Պեմատրիչը հանգիստ կաշխատի, կող գլա եւ գրնա արաբելակուն չափով դալ, որովհետեւ կարեւոր է Պեմատրիչին այսպես հանգիստ լալը, թե վարչության է, թե դերասաններուն է։ Լավ, դուն ընկերային եւ գրտական մարզերուն մեջ ալ փորձարություն ունես, նաեւ մշակութային համասկայինի ջամփով, ի՞նչ կնկատես, անձնական գարձիկդ ի՞նչ է այսօր Տադրոնը ընդհանրապես եւ մասնավորապես Լիբանանահայ Տադրոնը, ի՞նչ վիճակունի մեջ է։ Ընդհանրապես, այսինքն ասեմ, ամեն գլոբալիզացիոնով, այսինքն շատ բան փոխվեց, այո, ինտերնետը, ֆիլմ արվեստի հարած չերթալը, դեղ մնահանջ արձանագրեց Տադրոնը, որովհետեւ հանդիսադեսը բացեցավ Տադրոնը, ինչեւ ասի մեծ ցավ է Տադերասերներու համար, արվեստասերներու համար, որովհետև դեղմը ես անցնաբես եւ անշուշտ շադեր գհավադան, որ Տադրոնը միակ դեղն է, որ ամենեն հարազատ ծևով գդրվի մարդկային ցավերը, մարդկային փոխհարաբերության հարցերը, շատ հարազատ է, որովհետև լայվ է, այսինքն հոն է Տերասան եւ հանդիսադես միասնապար, և դեռ մխդացումն է ամեն արվեստներու Տադրոնը, ուրեմն այդ նահանջը, որ արձանագրել մենք հավելյալ ջիկ կնենք, որպեսզի հանդիսադես ունենանք եւ ընդրուչունը մեր Տադրոնին լա թե մոդիկ հանդիսադեսին եւ անշուշտ թե արվեստի իր մագարտակը բահի, ասի դժվար է, չենք կարող արվեստի մագարտակը իջեցնել, որպեսզի մենք հանդիսադես ունենանք, այսինքն մեր ընդրածը Պանյոլը տասական կորցման է, բայց գուզենք արավելակին չափով հանդիսադես բերել, այսինքն հրամցնենք այնպիսի ծևով, որ հանդիսադեսը սիրե եւ ընդանուր, ինչպես որ ասի, ընդանուր ցավ մնա այս Տադրոնեն հերանալը մարդոցմով, եւ ես կգարձեմ, որ տեխնոլոգիան է պատճառը իր։ Լավ, անշուշտ, անշուշտ արհեստագիտությունը եւ ֆիլմ արվեստը եւ համացանցը իրենց, այո, իրենց ժխտական աստերությունը ունին, հակառակորդ անոնց մեջ ատրական կողմեր կան։ Անշուշտ։ Լավ, արի թե օգտագործենք նաեւ խոսինք, քանի մօր են գարձեմ համասկայինի շրջանային Լիբանանի շրջանային վարչությունը գազմագերբած է գլոր սեղանը Տադրոնի հարցերու մասին, արի տնալ գարձեմ բազմավաստակ եւ երախտաշարտ Պեմատրիչ եւ Տերասան Վարուժան Խդրշյանի թարգմանած Ով գվախնա Վիրջինիա Ուլֆեն քիզքին, շնորհանտեսին արիտով է գարձեմ, ինչ ես գլուխ սեղանի բակում։ Այո, ուրեմն նախ ասենք, որ մենք միջազգային օրն է Տադրոնի մարտ 27-ը, մարտ 29-ին ունենք, այդ արիտով ըրինք, որպեսզի նախ համախմբենք եւ արժեվորենք եւ հարկանքը տանք մեր Պեմատրիչներուն, Պեմատրիչներ ներգաբիդիլան, եւ այդ արիտով քիզքի շնորհանտես նաբիդը լավ Վարուժան Խդրշյանը, որ երկար դարիներ մեր Պեմատրիչը գլոր սեղանին ինչ նյութ, ինչ մի դարձ արձակ, ինչ քննարկում կա։
Ոչ, այսինքն միդելլա գլոր սեղանը բիդի իրենց սրդի խոսքերը ասեն, միջազգային տադրոնի օրվա տադրոնի մասին խոսի, բայց ոչ քննարկում չէ։ Չէ, ավելի սրդի խոսք, ավելի սկացական մասը միդելլա։ Լավ։ Երկու օր առաջ եթե չորեքշաբթի գիշեր, նաև ոչ տադրական ներկայացումը, բայց տադրոնի վեսալ աղվոր գեղեցիկ երեգոմը կազմակերպած էր համասկայինի շրջանային վարչությունը Սևագյան երեգոմը, որը մասին մենք արդեն մեր ագնտիրներուն ցույց տվինք տեսայրեզը, խոսինք իչ մադոր մասին, որտեղ իր տեսակի մեջ յուրահատուկ նախաձեռնություն ունի ստեղծությունն ալ, որ նաև շատ նուրբ արվեստ մնե ժողովուրդին, եւ ասենք որ այսպես մոդերմիկ ծևով ունենք մանավանդ նոր սերունդ են ալ, այսինքն փոքրիկներ ալ ներգալան այդ ցերնարգին, եւ հադուկ ասենք ծնողներուն, որ փոքրիկները ծերեթ բերեք հադուկ դեղ պիտի դանք, որբեսի բանաստեղծությունն ալ դեղ մա միջազգային օրներ բանաստեղծության այն ալ հարկեցինք, եւ այսինքն իր ծևի մեջ յուրահատուկ էր նաև լավ Սիլվա, իբրև գազմագերբիչները մեկ այդ երեգոյին ամենեն ավելի ինչ դպավորեց քեզ? Նպավորեց նախ վերջավորության, երբ որ Երևան Երևանին բոլորը միասնապար երկեցին, հասկացի որքան մեջը մտած էին երեգոյին, ամեն մարդ այսպես շատ ինքնապուխ ծևով երկեց. Իսկ այդ բանաստեղծական ընթերցումները, որոնք կատարեցին դարբեր դարիքի եւ դարբեր սերունդի ներկայացուցիչներ, ինչպիսի դպավորություն ցկեց նախ Թիդողին, վերջը ներգային, վերջի գազմագերբիչներուն վրա? Այո, նախ մասնակցողները մեծերը սկացին, որ իրենք դեղմը չեն մեծացած, չեն ձերացած, երդասարտներու հետ միասին համագնեն, որ փոքրիկներ բադանիները են մասնակցողները, իսկ բադանիները այնքան ինքզինքնին լավը սկացին, որ իրենք հարկված են եւ դեղմը մեծերուն հետ հայդակիր գնեն։ Այո, լավ, ուրեմն վերադառնանք Մարսել Պանյոլի պարկի աշխարհները, որ պիտի սկսի այսօր երեգոյան, քանի շաբաթ պիտի տևե։ Այս շաբաթ, այսօր կսկսի շաբաթ եւ գիրագի, նաեւ հարաճիգա շաբաթ 30-31 եւ 1 ապրիլին նաեւ ունինք ցերեգույթ։ Շատ լավ, շատ լավ։ Տադերախումբին, Պեմատրիչին, գազմագերբիչներուն, վարչության, կուլիսներում մեջ աշխատողներուն, դարազին, թիմարտա, բոլորին վարձ կգա, եւ շնորհակալություն քեզի, Սիլվա Քյուրքչյան, համասկայինի լիբանանի շրջանային։ Շնորհակալ եմ, ասեմ որ Պեմատրիչին մասին, որ իր հադուկ մեկնաբանություն ունի Ռոբերտ Արաքելյանը, այսինքն որ կան որ քրողը կմեկնաբանե վիճակը ցույց կտա, Ռոբերտ Արաքելյան իր հադուկ ոչ ունի մեկնաբանելու եւ ներգայացումը պատրաստելու, պետք է կան եւ դեսնեն եւ կնահատեն։ Անշուշտ, շնորհակալություն քեզ։